今見えなきゃ見えすくぬドゥルシツポーゲミスパスンオッコルニクチョシャテムカロトムケスアレバネイルケノジェパシトナダインツアハボヤルタイナツノマイスクメラザタアヴェリメザザバザケノレリチャヴェラザレボンチケスレッチミシソワツザラフニハレツルツクチョプダルザフェルチャペスアッチケイマムスナザウチュニアルテンモチミナルドザバリガルスメレンタンアジジャメエケクネルセレフィクジャンエサハシファルカネムポグタムハエサルベッチャザッジャジャンHa, merci շատ. Խնդրեմ ազատ ջաջը. Իս որտեղից ես գալիս, տիկին ազատ? Գործից. Ինչ գործ? Որպես միայնակ մայր, երեխեքիս հետ փող եմ հավաքում անցորդներից. Ազատ, այդ գործ չի. Ոնց գործ չի? Հեսը նայ սեպը եմ բացել, որ օրինական աշխատեմ. Մուրած կամ պլյուս սպա։ Հա, ես նույնիսկ հարկ եմ մուծում։ Ինչ հարկ։ Մուրած կանա հարկ։ Բայսում երեխեքն են։ Մեր հարևան Զավենձյաձի աղջիկներն են, իմ մոտ են աշխատում։ Երկուսն էլ գրանցված են իմ սպայում։ Ազատ ջաջա, մեր փողը դուր գնանք էլի։ Հեսա տամ։ Ես քեզ, ես էլ քեզ։ Տեսություն ազատ ջաջա, վաղը էլի կգանք։ Չէ, վաղը կիրակի է, չենք աշխատում։ Եղա։ Իս վերջու ազատ։ Ի, դու ստերա։ Լևո։ Բարև բալես, ես ձայնագրում եմ հերթական վիդիո ուղերձը, որ դու մեծանաս ունայիս, դու հիմա իմ փորիկի մեջ ես, որ մեծանաս անպայման հիշի, դու պետք ալեցես քո սիրելի մամային, ինչ ասեմ խելով կանես, թե չէ կջղայնանամ, եղավ բալես, հանկարծ ինչ չջղայնացնես։ Մարի, ես ինչ ես անում։ Երեխուս համար վիդիո ուղերձ եմ նկարում։ Ապրես, դե տար ձեր շորերը լվա։ Ես իմ մամանա, Քորուզան տատին, ծանոթացի բալես։ Մարի, ասում եմ լվացքի մեքենան միացրած է տարկցի մեջը։ Դու տար մամ։ Ես զբաղված եմ։ Ես էլ եմ զբաղված, չես տենում։ Դե մի հակաճարի։ Բայց ես հողի եմ։ Բայց հողին ինչ կապ ունի, ասում եմ տարկցի լվացքի մեքենայի մեջ։ Ախր ես դժվարանում եմ քայլեմ։ Մարի, հղիներին օգտակար է քայլելը։ Օգտակար չի։ Ասում եմ օգտակար է։ Օգտակար չի։ Բավ տանի։ Դու։ Ես չեմ պատրաստվում քո մարդու կեղտոտ տրուսիկն ու նասկիները տանեմ։ Իմ մարդու նասկիները կեղտոտ չեն։ Ոնց կեղտոտ չի։ Բայց ի՞նչ է։ Ֆու, մոմեն կոն տար մծրեցիր քիթըս։ Դե չես տանում մի տար, այդտենց կեղտի մեջ էլ ապրեք։ Որտեղ էինք ասել բալես։ Հա, հիշեցի, պետք է մամային անպայման լսել և չհակաճառել։ Ախ, մի գտա, մի գտա։
Բարև, Ալիքսյա։ Բարև, Ազատ։ Հետի չես նայում։ Իրինայի բաղնիքի պատը ծակել եմ, թաքուն նայում եմ ոնց է լողան։ Դզեց, կլինի ես էլ նայում։ Չէ։ Բայց ես քո մոտիկ ընգրեշ տղեն է։ Ասեցի չէ։ Ոյ, էլ չեմ ուզում նայեմ։ Ինչ եղավ։ Նայեմ միլիոն մտավ բաղնիք։ Ոսերիցը ստարավեց սրիկանի միրինային, հը։ Ալիքսյա, դու պետք է ուրիշ աղջիկների հետ շփվես, որ մի քիչ ցրվես։ Իրինայից բացի ես ուրիշ ոչ մի կնոջ հետ չեմ շփվել։ Դու քո Ալիքսյա, մաչո Ազատը հետը տա։ Լավ։ Դու պետք է մոռանաս Իրինա ծոցային։ Հələ բարձր գորա Իրինա Դավաճան։ Իրինա Դավաճան։ Ավելի բարձր։ Իրինա Դավաճան։ Ավելի բարձր։ Իրինա Դավաճան! Ալիք, ձայնդ կտրի։ Կներես Իրինա, կներես սիրելիս։ Ես քեզ նոր աղջիկների հետ կծանոթացնեմ։ Ուղղակի տեսքդ պետքա կարքի բերենք։ Էս ի՞նչ է վիճակը։ Ոնց որ մաշված ղարի կարող լինես։ Ի՞նչ ծիծաղելի է։ Կամ էլ դու այնքան չես լողացել, ոնց որ ծածկած քրիսելն ես։ Չէ, ես մեկը թույլ եմ։ Իսկ սենց դու այնքան չես լողացել, ոնց որ ոչլոց չուն լինես։ Այս մեկն էլ վիրավորական էր։ Լավ, իսկ սենց դու այնքան չես լողացել, ոնց որ կովի թրի կլնես։ Ազատ, արի էլ շարունակենք, հա։ Այն առաջինից հետո ոնց որ էլ մոտը չստացվեց։ Գնամ ջուրը բեր։ Привет, богиня Афродита. Тарев. Понцес, крошка, картошка. Эсэн чэс эгэ? Нор зангел кэзэ ин харцнум. Востиканутюниц? Дырахтыц. Асумэн мы потеряли самого красивого ангела. Хейрик э хосас, лезуд машав. Им сэрэ куханде понцор чишик лины. Айсинкэн? Այսինքն չեմ կարողանում զսպեմ։ Մեր տաստեղից, պտի հակնվիմ։ Շոգի, բոգի, դուք ես սենց ես պահում, բայց ես ու գիտեմ, քո ներսը իմա ինչ է կատարվում։ Միակ բան, որ մի ներսս կկատարվի, դիկ առավոտվա կերած շաուրմեն է, որ մար սվիգը։ Քանի Ռուզանը ստեղ չի պրավերիմ կրավաց նա պրոչնոստ։ Հելը մի ադամ պրոչացյուդը։ Դու ասում ես չէ, բայց քո աչքերի մեջ գրածը ջիվանը սուտ է մրութըդ։ Ադիգեն ժամանակվանից է մնաց է, հմիգը չնջեմ։ Ահա, չնջեցի, դե կնա։ Ախր ուր գնամ, ախր զաբիրայ մինյա սկարեի, վազի զա ստո մարեի, ի ծլո մինյա վիզե, 38 մնե ուժե։ Հերիկ է կապիկություն են ես։ Սրանով էր սրպվել, Տանեմ քամեմ ջուրը խմեմ։ Ինչ կուզես երա։ Չաո բամբինա սինյորիտա։ Ալո։ Բարև ձեզ։ Այո, այո, տանն եմ լինելու, կարող եք գալ։ Իսկ ինչ ա եղել։ Ան, լավ, եկեք խոսենք։ Լևոն! Մամ ջան, կանչելու տոնից հասկացել եմ, որ չես կանչել, ասես, բալես, ես քեզ սիրում եմ։ Դասխե կտեր զանգել։ Եվ ուզում ա գա մեր տուն։ Հա թող գա, ինչի՞ ես ջղայնացել։ Լևոն, հենց հիմա խոստովանիր, ի՞նչ ես արել։ Ոչ մի բան։ Կարո՞ղ ա դասերից ես փախել։ Չէ։ Կարո՞ղ ա կռիվ ես արել։ Չէ։ Կարո՞ղ ա բան ես գողացել։ Չէ, վայ։ Կարո՞ղ ա մատյանն ես վառել։ Մամ ջան, դու կոնկրետ մեղադրանք ունես, թե սաղ տարբերակները ասում ես, որը կպնի կպնի։
Լևոն, ի՞նչ ես արել։ Մամ, կարող ա ուզում ես ծեծես Արիթա պետք։ Չէ։ Նա, եթե ուզում ես, կարամ քո խաթր թողեմ մի հատ ապտակես, որ հանգստանաս։ Լավ, հեսա դասխեքդ կգա, նոր դուք իմանաս։ Մամ ջան, հավատա ես քեզնից շատ եմ ուզում իմանամ ինչ ա եղել։ Ուխայ, ես ինչ լավա։ Սպասի մի քիչ էլ մեջքդ պրտեմ։ Ես դուշտի չկեղտոտա, սպասի մաքրեմ։ Ազատ, էպ կեղջի մազերս ա։ Ավայ կներես։ Շատ շնորհակալ եմ քեզ, Ազատ ջան։ Դու որ չգայիր, ես լողացողը չէի։ Խնդրեմ Ալիկ ջան, ես սիրում եմ մարդ լողացնել։ Ջիվանին անդադ ուզում եմ լողացնեմ, չի թողում, փախնում ա։ Էսա ջրի մեջ ոտքերիս եղունգներն էլ փապկի կտրեմ։ Ի, ես տեղ դու պետի կտրես, ես կկտրեմ։ Այ ապրես, Ազատ ջան։ Ես ինչա։ Ալիկ ձյաձյային եմ լողացնում։ Բրավո։ Արի քեզը լողացնեմ, Իրինա ջա։ Պետք չի, Ազատ, ինքը այսօր լավ լողացել ա։ Հավայ ճիշտ ա, դու էլ որ պատիծակից թաքուն նայում էի։ Սուս մնա, Ազատ։ Ինչ պատիծակ, Ալիկ։ Ազատ, իսկապես, ինչ պատիծակ։ Այն պատիծակը, որ մի քիչ առաջ նայում էի։ Ես նման բան չեմ հիշում։ Ո՞նց չես հիշում, ես էլ որ ուզում է հետդ նայ։ Չհասկացա, Ալիկ, դու թաքուն իմ լողանալը նայում ես, հա՞։ Լավ եմ անում, հետևում եմ։ Լավը հիշեցի։ Չիր տեսնում, անընդհատ քեզ աչքով էի անում, որ այդ թեման ցրես։ Հա, ես էլ մտածում էի կպցնում ես ինձ, ես էլ այդ թեման էի ցրում։ Ալիկ, 18 պլյուս անցքը անպայման կփակես։ Եղավ։ Կները Սալիկ ջա։ Խրախճանքս հարամեցիր։ Հալավ մի նեղվի, մի մոռացես, աղջիկի կգալիս են։ Դե շուտ արա լողացու, հլը պտի թրաշվեր։ Սպասի երեխուս համար թաքուն վիդեո ուղերձ անեմ։ Բարև, Բալես, ես քո պապան եմ։ Մամայիցը թաքում ուզում եմ քեզ մի քանի տղամարդավարի խորուրդ տամ։ Հերը տղա խոսանք իրար հետ, էլի։ Հա, ի՞նչ ասիր։ Մարդես, կարող ա ես չլինեմ, ես վիդեոն նայես ու իմանաս, որը որից հետո ա։ Աղջիկեքին տարվա մեջ պետքա 3 օր ուշադրություն դարձնես։ Մարտի 8-ին, Վալենտինի օրը ու իրա ծննդյան օրը։ Մնացած 362 օրը ինչ ուզում ես կարաս անես։ Մեկ էլ անպայման հիշի, տղամարդը ընտանիքում ամենակարևորն ա։ Տղամարդը ոնց ասեց, տենց էլ պիտի լինի։ Կինովը, որ իրան հակաճառի։ Ֆիլեր, ինչ ես անում։ Երեխու համար վիդեո ուղերձ եմ ձայնագրում։ Առանց ինձ հարցնելու ինչի՞ս միացրե կամերան։ Դե չգիտեմ։ Ինչ է չգիտես, քեզ 100 անգամ զգուշացրել էի։ Լավ կներես, կյանքս էլ չի կրկնվի։ Հենց հիմա սենյակը հավաքի ու ես կեղտոտ շորերը տար լվա։ Հեսա կանեմ։ Ասում եմ արագանցի գործի։ Լավ կյանքս։ Դե արագացրա։ Ես վիդեոն պետք ա անպայման ջնջել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Լևոնի դասղեկն եմ, ընկեր Սիմոնյանը։ Ոյ, խնդրեմ, համեցեք ներս։ Ա
Սուրճ կխմեք։ Այո։ Կներեք, չունենք, ինձ թվաց չեք ուզի։ Լավ, ուրեմն պետք չի։ Դե ասեք, տեստեմ ինչ չարությունը արել Լևոնըս։ Լևոնը իրան շատ օրինակելի է պահում։ Բա ինչի եք եկել։ Երեք ճիշտ ասած, ամբողջ դասարանին հանձնարել էի շարադրություն գրել, իմ ընտանիքը վերնագրով։ Անկեղծ ասած, Լևոնի գրած շարադրությունը ինձ շատ է վախեցրել։ Վախեցրել։ Տեսեք, թե նա ինչպես է նկարագրել իր ընտանիքի անդամներին։ Այստեղ կարմիրով ընդգծել եմ։ Ուշադիր լսում եմ։ Նա իր շարադրության մեջ գրել է, որ իր հայրիկը Ռուսաստանից փողի փոխարեն ուղարկում է կրծած կարկանդակներ, հավի ոսկորներ, պիցայի մնացորդներ։ Տեսնում ես դրան։ Հետո նա նաև նշել է, որ ունի Լուսի կանունով տատիկ, ով անիծում է բոլոր Ազիզյաններին և ցանկանում իրենց մահը։ Ոյ, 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 այդ ինչեր ա հորինել։ Տեսեք, այստեղ նա նաև նշել է, որ իրենց տանը ինչ-որ դոնարա անունով կին է ապրում, ով ոստիկանությունից խուսափելու նպատակով պլաստիկ օպերացիա է արել, և մի քիչ ներքև հավելել է, որ այդ նույն դոնարան Մակրոնի կնոջ և Ռամզան Գադիրովի մտերիմն է։ Լևոնը շատ վառ երևակայություն ունի։ Էլ չեմ ասում, որ գրել է, որ իր մեծ եղբայրը մինչև հիմա տակը չիշիկ է անում։ Ընկեր Սիմոնյան, այս ամեն ինչը ինքը հորինել է։ Ես այսօր իր հետ անպայման կխոսեմ։ Ես ուղղակի ուզում եմ իրոք համոզվել, որ սա իրականություն չի։ Եթե երեխան նման միջավայրում մեծանա, կարող է լուրջ հոգեբանական խնդիրներ ունենալ։ Չէ, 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 ինչ եք ասում, ես ամեն ինչը հորինել է։ Մենք շատ նորմալ ընտանիք ենք, մեր ընտանիքում այդպիսի բաներ չկա։ Հա, մեկ էլ մոռացա նշեմ, որ շարադրության մեջ անընդհատ հիշատակվում էր Woman Jivan, ում դեպորտ են արել Ռուսաստանից, ով աղջիկների և կանանց բրատ ասում։ Կարճ ասած, այս ամեն ինչը սուտ է։ Բարև, բրատաններ։ Բարև։ Ես ընկերուհիդ ա, բրատ։ Չէ, Լևոնի դասխիկն ա։ Այ, շատ հաճելի ա, բրատ ջան։ Լավ ա սովորում մեր բրատը։ Այո։ Դե լավ մնացեք, բրատաններ։ Հաստորեն Ջիվանը իրական է։ Ես այսօր ուշ պտի կամ լեծի պոմշ։ Հա, հա, էրավ։ Մակրոնի կնիկը փող է խրգե, բդերշտան պանքից տանամ։ Թե Կադիրով ինգերնեն են եգև, դիտանիմ լերնագան կյալա պատիվ տամ։ Գնացին։ Հաստորեն դոնարան էլ է իրական։ Դե հա։ Ալո։ Ինչ ես ուշ վերցնում, այ աղջի։ Մամ ջան, կները զբաղված եմ, հետո կխոսանք, լավ։ Էդ չես ուզում, հետս խոսաս, այ պպրեջ։ Վայ լեզու չորանա, գետինը մտնես, փողեմ գլուխը։ Սա էլ ոնց հասկացավ, անեսքներ շրայլող լեգենդար Լուսիկ տատիկներ։ Ռուզանցյոջա, հեսա լվացք եմ անելու, ուզում ես Ազատի չիշիկոտ գիշերանոստ էլ կցեմ լվացքի մեքենայի մեջ։ Ինչ ուզում ես արա։ Հեղա։ Լավ, ամեն ինչ պարզ էր, ես երևի թե գնամ։ Չէ, ուր եք գնում, մի քիչ էլ մնացեք։ Չէ, ինձ այսքանը լրիվ բավարար էր։ Բարև ձեզ, Ազիզյան Գառնիկը Ռուսաստանից ձեզ կրծած պերաշկիները ուղարկել։ Վայ աստված իմ։ Սիմպո տղա դարար, ալիկ ձյա։ Շնորհակալ եմ, Ազատ։ Դես աղջիկները գան, մագը միացնենք, հետո կպարենք, հետո կխմցնենք, հետո կպաչպչվենք, դե հետո ջոկում ես ինչ։ Շատ լավ ա։ Աղջիկները հասան։ Ալո։
Հայսը դուրս գամ դիմավոր եմ։ Շամպանը լրցրու։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ծիտիկներ։ Ծանոթացեք իմ մանկության ընկեր, Ալիկ Ձյաձյանը։ Շատ հաճելի է։ Ինձ էլ։ Դե, նստեք, աչոններ։ Եկեք խմենք ծանոթության կենացը։ Դուք էստեղ եք ապրում։ Չէ։ Էս մեր կայֆերի տեղն է։ Ոնց են ասում։ Լոֆթ է, էլի։ Էս սեղանը մի տեսակ շարժվում է։ Երևի ոտերը հավասար չեն։ Սղոցը տուրա, Ալիկ ձյա։ Էնա, կախած։ Իսկ կարողա թուղթ դնենք տակը։ Տղամարդիկ ստեղ թուղթ պտի դնենք տակը։ Ես կսարքեմ։ Այս սեղանը եղած չեղածը վերցրեք։ Հեսակը վերջացնի։ Թեքա սեղանը։ Լուբլիկա կուտեք։ Ազատ, բանջ փոխվեց մեր կյանքում, էլի թեքա։ Լավ, ոչինչ։ Չէ, ես տղամարդ եմ ու պետք է լուծեմ այս խնդիրը։ Ես էլի թեքա։ Նորմալ Ազատ, նստի։ Չէ, ես պետք է նենց անեմ, որ ուղիղ լինի։ Գիտեք, երբեք նույն բազմոցին երկու կնոջ հետ չէի նստել։ Ա, չէ, մի անգամ եղել է։ Ես Իրինան ու Իրինայի մաման։ Դզեց, արդեն ուղիղ է։ Ու համարյա չի շարժվում։ Ինչ եք զարմացած նայում, դրեք սեղանին։ Դե օգտվեք։ Սենց հարմար չի, Ազատ։ Ոնց հարմար չի։ Արի գնանք, էլի կարի։ Արի։ Չէ, մի գնացեք։ Դեր պիտի պարենք, խմենք, պաչմչվենք, դե վերջում էլ ջոկիկ, էլի։ Սրանք լրիվ աննորմալ են։ Պոկ։ Ես ինչի փախան։ Ինձ թվում է պանել չգիտեին։ Դե լավ, արի տորթ ուտենք։ Չեմ ուզում։ Ազի եմ լողացի։
Ah, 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 ah